Zastarev! Շնորհակալություն. Ես կուզենայի երկու բան ասել, որ Սասնա ծերերը իսկական հերոսներ են։ Մենք ունենք Ղարաբաղի պատերազմի հերոսներ, մենք ունենք 45 թվականի մեծ հայրենականի հերոսներ, բայց սրանք լրիվ ուրիշ հերոսներ են։ Ասեմ, ոչ թե դա ասում եմ նրա համար, որ այդ տղաներին շատերին գիտեմ, մոտիկի ճանաչել եմ, ու ուզում եմ այդ ձևով պաշտպանել իրականությունը, ես ուզում եմ ներկայացնել։ Պատերազմի մասնակիցը ցանկացած պատերազմի գնում է կամ վերադառնում է հերոսաբար, պաշտպանված կամ մահանում է, երկու ելք կա։ Իսկ այս տղաների գործողության մեջ երկու ելք կա, երկուսն էլ ի վնաս իրենց էր, կամ մահ, կամ բանդարկություն ռազմագերու կարգավիճակով, ինչպես շատ դիպուկ ասեց Վարուժան Ավետիսյանը։ Ես վստահ եմ, որ Նոր Հայաստանի իրական հաղթանակից հետո այդ տղաները ոսկե տարերով գրվեն մեր պատմության էջերում։ Եվ երբեք էլ չպետք է հուսադվել, որ իշխանական կերատաշտակի մոտ գտնվող այսպես կոչված մտավորականները լուսահոգի պաստորեն Ռաֆայել Ղազարյանը ռթարով էր ասում այդ մտավորականներին։ Եվ ինչ որ ստորագրություններ են հավաքեցին առաջի օրերին, ինչ որ որակումներ տվեցին, բայց հետո երբ որ հասկացան, որ ամբողջ հասարակությունը, ամբողջ ժողովրդի 99%-ը, նույնիսկ պետք է հստակ ասենք, պետական համակարգում աշխատող մարդկանց մեծ մասը սիմպաթիայով տրամադրված էր, հետևում էր այդ պրոցեսին տղաների գործողությանը։ Եվ հիմա տղաները նաև ապացուցեցին, որ իրենք շատ ավելի բարձր են, շատ ավելի պետական հիմքերի կայունացնող են, քան այսօրվա վարչախումբը։ Հիշենք ոչ հեռու 2016 թվականի ապրիլի քարորյա պատերազմի ժամանակ Իգնատիրում, երբ Սերժ Սարգսյանը հարցազրույց էր տալիս Բրեժնևյան տարբերակով, Գրոմիկոյի նման, այդ ոճը պահում էր, ինքը կոմսոմոլ է, չէ՞, բոլշևիկ է, վերջին բոլշևիկն է։ Նա ինչ էր ասում, ասում էր արժեր է 800 հեկտարի համար զոհեր տալ, այսինքն նա գնահատում էր մարդու արժեքը, հայ զինվորի արժեքը, բայց իրականում այդ մարդիկ առանց վարանելու Երևան քաղաքի կենտրոնում փորձում էին հայը հայի դեմ հանել ու սկսել այրունահեղություն, որի հետևանքը նաև վտանգը շատ մեծ էր քաղաքացական պատերազմի։ Մեր տղաները իրենց արժանապատիվ պահվածքով ռազմագերու կարգավիճակ նախընտրեցին, բայց հայ արյուն ու քաղաքացական պատերազմ քաոս չսկսեցին մեր երկրում։ Պետք է մենք հպարտանանք այդ տղաների խելոք, հստակ որոշումով, հայրենասիրությամբ, եւ ժամանակը գկա այդ մեր հայրենասեր տղաները այսօրվա իշխանական բուրգում գտնվող տմադիններից կազատեն երկիրը, եւ երկիրը վերածվի իսկական դրախտ երկրի, Նոր Հայաստանի։